պետական ֆինանսավորմամբ ստեղծվող բովանդակության մեջ ներառելու մասին իրական Հայաստանի գեղագիտությունը։ Գրաքննության որևէ դրսևորում պետքա բացառվի երկրում։ Ինչքանով է ճիշտ արվեստի գեղագիտության մասին հայեցակարգ ունենալ առհասարակ։ Օրինակ իրական Հայաստանի մեջ պատմական Հայաստանը ինչ տեղ ունի։ Այս երկու հատկանիշները չձուլվելու եւ միասնական լինելու մեր գեղագիտության հենքերն են եղել։ Հայաստանի Հանրապետության տարածքում մշակույթի մեջ արվեստում չպետք է լինեն տաբուացված թեմաներ, պետք է ամեն ինչ բաց քննարկվի։ Որ մեր կենցաղն ու առօրյան եւ բեմական արվեստը իրարից, ինչ ասեմ, լուսային տարիներ հեռու կարծես լինեն։ Երբ որ Շիրազի բանաստեղծության մասին խոսում էի, դեպ այդ եմ շատ օրինակ բերում, որ ինքը այդ որ Արագածը դարձրել է Արարատ։ Չէ, բոլորովին ինչ պատուհանից նայիր, ինչ երևում է, դա դրան նայիր եւ նկարիր։ Կոնֆլիկտի գերներկայությունը մեր կյանքում պարզունակացրել է մեր ընկալումները ինքներս մեր եւ մեր հարևանների մասին։ Որ Հայաստանի Հանրապետության պատգամավորը նման մտքեր կարող է արտաբերել, դա արդեն իսկ ոնց որ սկանդալ է։